Երևանի Քաջազնոնու փողոցում բնակվող մի տաքսու վարորդ իր հիմնական աշխատանքից ավելի եկամտաբեր գործեր գտել։ Զանգում էին առաքիչի պես մի տեղից ապրանք էր վերցնում, մեկ այլ տեղ հանձնում։ Միայն թե ապրանք ասվածը թմրանյութեր։ Վտանգավոր բիզնեսը կարճ տևեց։ Օրերս ոստիկանության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչությունում տեղեկություններ ստացվեցին, որ մի տաքսու վարորդ քրեակատարողական հիմնարկում պատիժը կրող անձանց ուղղությամբ թմրամիջոցներ է ձեռք բերում և իրացնում։ Տաքսու վարորդը Արմեն Գևորքյանն էր, որին թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության աշխատակիցները, համագործակցելով քրեակատարողական հիմնարկի ծառայողների հետ, հոկտեմբերի 5-ին նոր Արեշից թմրամիջոցներ պահելու, տեղափոխելու և իրացնելու կասկածանքով բերման ենթարկեցին ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչություն։ Անձնական խուզարկությամբ Գևորքյանի գրպանից հայտնաբերվեց ծխախոտի տուփ, որի մեջ առկա էր B8 գրառմամբ բուպրենորֆին տեսակի թմրամիջոց պարունակող 29.5% դեղահապ։ Եվ սա ամենը չէր։ Հոկտեմբերի 6-ին ոստիկանության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության աշխատակիցները Էրեբունու բաժնի քրեական հետախույզների հետ Գևորքյանի բնակարանում կատարած խուզարկությամբ Խոանոցի պահարանից հայտնաբերեցին B8 գրառմամբ Սուբուտեքսի ևս 36 հապ։ Հայտնաբերվածն արգրավել և ուղարկվել է փորձաքննության, հաստի արդիվ հարուցվել է քրեական գործ, քննությունը շարունակվում է։